Եվրայեցիներին ուղղված նամակը ճիշտ սա է ասում։ Եվ այս հատվածը մանավանդ կենտրոնանում է, որովհետեւ մենք հասկանանք եւ գնահատենք, որ Աստված Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ կատարյալ ուխտ տվեց եւ ավելի լավ խոստումներ տվեց։ Այս հատվածը կենտրոնանում է խոստումների վրա, բայց եկեք նախ հասկանանք, թե ուխտ ասելով ինչ դիտարկում ունի։ Ամբողջ Աստվածաշնչի մեջ մենք տեսնում ենք, որ Աստված տարբեր ժամանակների մեջ, տարբեր կերպերով իսկ որոշված մարդկանց կամ ժողովրդի հետ ուխտ է կապում։ Ուխտը պայմանագիր չէ։ Ուխտը պայմանագիր չէ, պայմանագիրը կոնտրակտ է, երբ որ լինում է։ Հավասարը հավասարի հետ է նստում։ Աստված է նախաձեռնում ուխտը։ Ինքն իր բնավորությամբ, իր էությամբ նախաձեռնում, ծրագրում եւ ընտրում եւ որոշում է։ Եվ շատ անգամ Աստվածաշնչի մեջ տեսնում ենք, որ այդ ուխտը, երբ որ կապում է Աստված, նաև կնքում է, ինչպես արյունով։ Եվ սա տեսնում ենք 5 գրակարանի մեջ, Նոյից սկսած, հնետով շարունակում տեսնում ենք սա Մովսեսի հետ, Աբրահամի հետ, Դավթի հետ, բայց սրա կատարելագործումը, ամբողջացումը մենք